մեկ ամիս առաջ Գառնի ձորում ականատես եմ եղել, որ քարերի սիմֆոնիայի քարերը օդում են եւ բեռնատարներով տեղափոխում են։ Գնացել են գյուղապետին հանդիպել են, պատմել են եղելությունը, գյուղապետը զարմացավ, իբր թե տեղյակ չի, ասեց ես կդիմեմ ոստիկանություն, համապատասխան միջոցներ դեր կանեն, բայց մեկ ամիս հետո, երկու օր առաջ, ավելի ճիշտ, նորից մեր ընկերները ականատես եղան, թե ինչպես են նորից քարերը կոտրում, պատրաստում են տեղափոխել։ Նորից ուզում ենք իրենց հետ հանդիպենք, բայց նրանք իրենց գործիքները թողեցին և փախան, ոնց որ հանցագործել։ Եվ մենք նորից հանդիպեցինք գյուղապետի հետ, այս անգամ նորից գյուղապետը կդիմեն ոստիկանություն և այլն։ Այսինքն այդ պահին, որ իրենք կոտրում են, հնարավոր չէ՞ց մոտենան, հարցնել ովքեր եք, ինչու եք կոտրում։ Մենք մոտեցանք, ուզում էինք պարզենք հարցը, իրենք թողեցին և փախան։ Եվ չկարողացանք իմանալ, թե ինչի են կոտրում, արդյոք հասկանում են, դա հուշարձան է, դա եզակի նմուշ է, հայազգի հարստությունն է, իսկ իրենք կոտրում են, որտեղ շինանյութ քարի տեղ օգտագործում։ Ինչ են ենթադրում, որ դավապես շինանյութ կոտրում տանում են, հա, քարերը, դրանք սիրուն քարեր են, էլ ինչի համար պետք է տանեն, նույնիսկ տարբեր տեղերտաներ կան կառուցած Գառնի մեջ հենց այդ քարերը։ Ինչ որ մեկի ամառանոցն են կառուցել, շինանյութ են օգտագործում։ Արավոն Միրզոյանի առանձնատունն է կառուցած, ինչ որ մի երկու հատ մեծահարուստի տուն կա Գառնի գյուղում կառուցած, ու չեմ կարծում, որ գյուղապետը տեղյակ չի, իր գյուղում ինչ որ մեծ տներ են սարքում մեծ նույն քարերի, ինքը ասում է ես տեղյակ։ Ինչ մեքենաներ են։ Դե տարբեր կա իրենց մարդատար մեքենաներ և տեսել են բեռնատար մեքենաներ, որ այդ կարելի տեղափոխում։ Ընդհանուր հուշարձանը հիմա ինչ վիճակում է։ Հուշարձանը հիմա վարձի ծովի վիճակում է, ամենուրեք աղբակույտեր են, ամենուրեք ջարդված, կոտրված, թալանված, գիտեմ, վանդալիզմի հետքերով հուշարձանը։ Դուք ինչ եք ընդադիրանել բացեն, որ այսօր հայտարարությամբ եք հանդես գալիս։ Հայտարարությամբ հանդես գալիս ենք և պահանջում ենք մեր հատկան մարմիններից ոստիկանությունը իբր թե դիմել է գյուղապետը, բայց ինչպես տեսնում ենք նրանք անգործության են մատնված կամ դիտավորյալ չեն բացահայտում այդ գործը կամ իրենք նույնիսկ ներքաշված են այդ հանցագործության մեջ, որովհետև արդեն 5 տարի այդ քարերը կոտրում են, բոլոր գյուղացիները տեղյակ են, ինչու՞ չէ, ոստիկանությունը նույնպես տեղյակ է, բայց մինչև օրս ոչ մեկին չեն պատժել և այդ անպատժելիության մթնոլորտը ստիպում է, որ օրեցօր նույն հանցագործները շատանան, թալանեն։ Ըստ երևույթին սա հայտարարություն է հանցագործության մասին, իսկ ապացույցներ կան։ Եվ պահանջում ենք, որ համապատասխան մարմինները իրենց գործը կատարեն։ Որոշակի ապացույցներ կան։ Ապացույցներ ունենք, տեսանյութ ունենք, նկարահանված և բոլորին հասանելի է, կարող են հետաքրքրվել տեսնել։ Որտեղ։ Համացանցում կա և ձեզ կարող ենք հիմա տրամադրել, կրկը տարածեք։ Մշակույթի նախարարությունը տեղյակ է, դիմել եք։ Մշակույթի նախարարությանը չենք դիմել, քանի որ սա բնության հուշարձան է և սրա պատասխանատուն բնապահպանության նախարարությունն է, ով դեռ 2010 թվականին հայտարարեց, որ մենք վերցնում ենք մեր հսկողության տակ, տեսուչ ենք նշանակում, որ այդ տարածքները հսկեն, բայց մինչև օրս ոչ մի տեսուչ չկա, ոչ մի հսկողություն չկա, այդ քարերը անընդհատ գողանում։ Այսինքն դուք որևիցե տեսուչ չեք նկատել։ Ոչ մի տեսուչ չկա, կամ էլ կարող է ինչ-որ թղթի վրա կա գումար ստանում, բայց ընդեղ ինքը չկա, իր գործը չի անում։